դու ուզում ես հասկանաս ինչի համար չես գնացը երկրից, չէ? Ես էլ ուզում եմ հասկանամ, այն օրը երբ որ մամատ գնաց, ինչի ամեն ինչ արեցի, որ դու մնաս։ Հիմա հանգիստ նստի ու ինձ լսի։ Նանե։ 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 Ջոնանը հետ հանդիպել ես։ Մաշ, լույսը նոր է բացվել։ Միխայելովն էր զանգել, նանեն չկա ու անհանգիստ է շատ։